Գրել է հայրենակիցներ, այս փոփոխությունը, որ կատարվում է, վերաբերում է պետական պահպանության ծառայությանը, որը ապահովում է բարձրության պաշտոնյաների տարբեր հաստատությունների անվտանգությունը։ Ես ուղղակի նախագծի տարածից օգտվելով կուզեմ մեկ այլ երևույթի մասին անդրադառնալ։ Ազգային ժողովի պատգամավորներ, պետական պահպանության ծառայության այն ծառայողները, որ իրականացնում են նաև հսկողություն ազգային ժողովի տարածքում, որոնց գործողությունների երբեմն շատ դժգույն, այդ ծառայողների թվում կամ երիտասարդ, որը մասնակցել է 44-օրյա պատերազմին որպես զինծառայող, արժանացել է Արցախի Հանրապետության նախագահի կողմից մարտական խաչ 2-րդ աստիճանի շքանշանի, հերոսական մարտական ուղի է անցել, բայց ի տարբերություն Հայաստանի Հանրապետության նախագահի կողմից մարտական խաչ առաջին 2-րդ աստիճանի շքանշանակիրների, որոնք նաև նյութական ամենամսյա վճարում են ստանում, այդ երիտասարդը, որը անցել է հերոսական մարտական ուղի, զրկված է դրանից, որովհետև ազգային ժողովում կառավարությունը բերեց օրենքի մի նախագիծ, Աղվան Վարդանյանը դրա մասին բարձրաձայնեց, համաձայն այդ փոփոխության տարբերակում դրվեց մարտական խաչերի շքանշանակիրների, Արցախի Հանրապետության նախագահի կողմից մարտական խաչի արժանացածները դուրս մնացին այդ ցանկից։ Եվ ամեն անգամ ճիշտ ասած, երբ որ հանդիպում եմ միջանցքում կամ անցակետում այդ երիտասարդին, ամոթից գլուխս կախում եմ, որովհետև այդ երիտասարդը, որը մեր բոլորի խաղաղությունը ապահովել, հայրենիքի սահմաններն է պաշտպանել, այդ փոփոխության արդյունքում այսօր այնպես չի գնահատված, ինչպես մյուսները։ Շնորհակալ եմ։